23-ամյա-անին Արցախի շուրջ 8 ամիս շարունակվող շրջափակման ծանր հետևանքները գրողներից մեկն է։ Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղից 6 ամսական հղի էր, երբ Արցախը հունիսի 15-ին հայտնվեց լիակատար շրջափակման մեջ եւ սկսվեց հումանիտար աղետը։ Ծանր ապրումները, թերսնումը, վիտամիններ պարունակող սննդի բացակայությունը հղիության ծանր ընթացքը զուգորդեցին նաեւ ծանր հոգեկան ապրումների հետ։ Ծանր հղիություն էի տանում, մի քանի անգամ պարկեցի հիվանդանոցում, Մարտակերտի հիվանդանոցում պարկեցի, ճիշտ ասած կար վառելիքի խնդիր, չէի կարողանում հասնել Ստեփանակերտ, հիմնական իմ կոնսուլտացիաները Ստեփանակերտ էր, մի քանի անգամ գնացի գյուղին տրամադրված տրանսպորտով, բայց հետո հիմնական որ վատանում էի, գյուղի սկորիով հասցնում էին Մարտակերտ։ Հիշելով այդ ողբերգական գիշերը, Անին արդյունքները մի կերպ զսպելով պատմում է. Ժամը 2-ն էր, զինծառայող ամուսինը դիրքերում։ Ստեփանակերտի հիվանդանոց է հասել մի կերպ, վառելիքի բացակայության պայմաններում հազիվ վառելիք գտնելով, ուշեր։ Կատարված հետազոտություններից պարզ դարձավ, որ 6 ամսական երեխան չի ապրելու։ Ճիշտն ասած, մենք դժվարությամբ կապի հանեցինք շտապօգնությունը, մինչև լուծեցին վառելիքի խնդիրը, շատ սուր էր դրա։ Մինչև Եկան, հասցրին, տարան, հասցրին Ստեփանակերտ, արդեն շատ ուշ էր, ես էլ արդեն հասկանում էի, որ շատ ուշ էր։ Հասանք Ստեփանակերտ, արդեն ժամը 5-ն էր։ Վիտամինի պակասությունն էր, մրգեղենի պակասությունն էր, ղեյությունը, դե ամենը, գինը պետք է ամեն միրգը օգտագործի, քաղցրեղն օգտագործի, որ աճ ունենա երեխա։ Դե այդ վիճակում էլ սենց չկալությունից, դժվարությունից երեխան կորցրինք։ Հոգեկան ծանր ապրումների մեջ գտնվող Անին, որ դեռ շարունակում է 120 000 արցախցիների հետ միասին դիմանալ Ադրբեջանի հոգեբանական ճնշումներին, ամեն օր ավելացող դժվարությունները շարունակում է հաղթահարել հանուն 2 տարեկան որդու՝ Գորի։ Չնայած այդ դեպքում էլ դժվար է, խանութները դատարկվում են, քաղցրավենիք չկա, իսկ Գորը, ով դեռ չի հասկանում, թե ինչու և ինչպես, շոկոլադ է ուզում։ Շատ դժվար է ապրել բլոկադայի պայմաններում։ Ես ուժ հավաքեցի, որպեսզի ապրեմ իմ տղայի համար։ Նա 2.5 տարեկան է, նա պետք է ապրի իմ խնամքի տակ։ Տղես անդհատ զանգում էր. «Մամ, իմ համար սինի տրակտորը կբերես, մեկ էլ կոնֆետ»։ Ես կոնֆետ չգտամ, բայց ես իր համար բերեցի իր ավտոմեքենա։ 6 ամսական Գաբրիելը պիտի ծնվեր և իր ծնունդով երջանկացներ բազում դժվարություններ հաղթահարած ծնողներին ու հարազատներին, Արցախին, բայց նա չծնվեց, որովհետև արդեն 8 ամիս Արցախը պաշարված է, իսկ արցախցիների ձայնը աշխարհը չի լսում, խուլ է։ Արմինե Պետրոսյան, Լուսինե Զաքարյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օռլարատվական։